Նիստը փաստացին Արեգ Մալյանը իր խոսքում նշեց, որ անակնկալ ունի դատավորի համար, չհասցրեց անակնկալ մատուցել եւ դատավորը մեզ փաստորեն հերացրեց դատականիստների դահլիճից, ներածամիջոցներին արգելելով ժողովրդավարության բաժնում Հայաստանում լուսաբանել տեղի ունեցող քաղաքացիական գործընթացները։ Շատ ճիշտ արձանագրեցիք, մենք ներկայացնեցինք ականատես հանգ առաջին հերթին այսքի իրավունքի, որը հանդիսանում է քաղաքական իրավունքի, իսկ իրավունքը նաև քաղաքական իրավունքի եւ զրկվեց Արեգ Մալյանը հենց տեղում։ Միգուցե հենց բուն հատակը նրանում էր, որ ամենամասները չնչին, բայց դուք էս հարցնել արդյոք կարևոր է ժամանակակից դեպիտակական շարժում ինտերնետի դարում սահմանափակել որևէ մեկի խոսքի կարևորությունը, չէ՞ որ մենք այդ մանրամասները ես վստահ եմ, միևնույնն է իմանալու ենք, որ Արեգ Մալյանը կարևորություն ունենա հրապարակել այնուամենայնիվ վենտավյալներ, որոնք մենք այդպես էլ չխոսեցինք։ Այս դեպքում ապա ո՞րն է նպատակը, նվաստացնելը դատավորը եւ դատախազը, ելևէլի նվաստացած վիճակում է, որովհետեւ ոչ դատարանում ներկա գտնվող հանրությունը բուրը դատակարգեց եւ շատ ավելի վատ իրավիճակում հայտնվեց ես դատախազը եւ դատավորը, քան փորձում էին վատիճակի մեջ դնել Արեգ Մալյանը։ Այսինքն դատարան եւ ֆունտ արձանագրեց, չէ՞, որովհետեւ միջ այդ ես չեմ հավատել որևէ դեպք, երբ որ վերջին խոսքը ուղղակի սահմանափակին բառացի այդ որպեսզի տպավորություն է, ոնց որ անձնական քաղաքապատասխանություն կա եւ ինչի մասին դեր ասել են հաստավանները, ուրիշ անձնական նշան են դրա մասին, դատավորը հեռախոսով ինչ որ զրույց ունեցա եւ դրանից հետո կարծես ես չեմ կարող ասել դա կապակցված է թե կապակցված չէ, որովհետեւ դա իսկական է, դա առանձնացելու է միշտ այդ բոլոր դատավորությունը, ասում եմ ես բոլորը ոչ մի անձնական ինչու նաև դրսևորվել, օրինակ նախորդ դատականիստների ժամանակի եղել են արձանագրվել այդ դեպքեր, երբ որ Արեգ Մալյանին ընդհանրապես չի դիմել, սա առաջին դեպքը չի, սա եւս մեկ անգամ է, եւ ընդ որում մենք այսօր կարողացել ենք հասկանալ, որ կան բաներ, որոնք որ մինչ օրս անգամ բանտարկած Արեգ Մալյանին, նրանք են ներկայացած, սպառնալիք են հասկանալ, անգամ նման իրավիճակում անգամ նման վիճակում, ուրեմն Արեգ Մալյանի վերջին խոսքը, որը մենք հասցրինք լսել եւ որ ինքը ասեց, որ մենք հաղթած ենք, այո, իրավացին, եթե անգամ նման իրավիճակում նա դեռ տանի ներկայացում չանցի, ուրեմն մենք հաղթած ենք, այո, իրավացին։